دեռևս 2018 թվականին Շուշան Պետրոսյանը ելույթ ունեցավ ԱԺ ամբիոնից։ Բանակի թեմայով պատգամավորի հնչեցած հուզական ելույթից հետո Facebook-յան օգտատերերը լայնամասշտաբ հարցակում սկսեցին նրա դեմ։ Որոշները Պետրոսյանին պաթոսի համար քննադատելուց ի դիսահայտ ահար հայտարարություններից հետո անցավ նաև պատգամավորի ավագ որդուն։ Մեղադրանքներին հնչում, որ ազգային ժողովի ամբիոնից բանակի ու հայրենիքի մասին պաթոսախար են ելույթներ ունեցող Շուշան Պետրոսյանի որդուն բանակ չի ուղարկել։ Այսօր երբ հայկական ժամանակի թղթակիցը փորձել է Շուշան Պետրոսյանից ճշտել, թե ինչու որդին բանակ չի գնացել, պատգամավորը պատասխանել է, որ չի ցանկանում այդ մասին խոսել, քանի որ որդին տրավմայի է ենթարկվում։ Մեր տեղեկություններով Շուշան Պետրոսյանի որդին առողջական խնդիրներ ունի։ Տեղեկացնենք, որ Շուշան Պետրոսյանը երկու որդի ունի։ Օրեր առաջ նա հյուրընկալ բերել Մհեր Բաղդասարյանի տետատետ հաղորդման շրջանակներում։ Նշենք, որ Մհեր Բաղդասարյանը Հայաստանում էր եւ Հայաստանում ապրող շոու բիզնեսյան ներկայացուցիչներին հրավիրում էր իր հաղորդմանը։ Երկչույն հարցազրույցի սկզբում նշել էր, որ այս ընթացքում չխենթանալու իր բանաձևը սերին ու կարեկցյան քաղաշանապատվությունը եւ անդավաճան լինելը Գերագույն Աշրեք հայրենիքը համարելն է։ Հենց այս սկզբունքով եւ բանաձևով, որ ես ապրում եմ, նշենք, որ տարիներ առաջ Շուշան Պետրոսյանը տեղափոխվել էր Արցախ բնակության համար։ Մհերն ընդգծել է, որ այս ընթացքում հանրության միջին զանգված Շուշան Պետրոսյանի սերն Արցախ եւ հայրենիք կապում էին նրա քաղաքական հայացքների հետ։ Երկչույնը պատասխանել էր, երբեք չեմ մտածել, որ հայրենիքը սիրելը կապված է քաղաքական նախընտրության հետ, դատեկետ մոտեցում է դա սահմանափակ է եւ սեփական թրիճքից այն կողմ չտեսնող մարդու մոտեցում է, որովհետեւ ես նախ եւ առաջ քաղաքացի եմ, անկախ իմ կուսակցական նախընտրություններից, որի հիմքում Գարեգին Նժդեհն է, որը հենց հայրենիք եւ հայրենասիրություն։ Ուզում եմ հասկանալ այդ սահմանափակ մտածելակերպը, ոնց կարող է կարծիք հայտնել եւ բարձրաձայնել այդ կարծիքը, մոտիվացնելու մասաներում ազդեցություն ունենալ։ Դա ինձ համար ողբերգություն է, դա գիտությունն ինձ համար ողբերգություն է, իսկ ես այնքան եմ սիրում հայինը ու հայրենիքս, որ կուզեի ավելի խոհեմ եւ խելացի լիներ հայը։ Այսինքն նշեցինք, որ Շուշան Պետրոսյանը երկու որդի ունի ու խոսել է նաև այն մասին, թե ինչպես են երեխաներն արձագանքում ի հասցեին հնչող բացասական կարծիքներին։ Մեծս ինձ շատ օգնեց 18 թվին մի նախադասությամբ, ինձ գրկեց ու ասաց՝ «Մամ, բայց մենք գիտենք չէ, որ այդպես չի»։ Ես էլ գրկեցի իրեն ու լացի հա, այնքան շնորհակալ եմ իրենից, երկուսն էլ շատ գիտակից, շատ ճիշտ տակտով այդ ամեն ինչ կողքից անցան, որը էին դցել, թե մեծս ինքնասպան է եղել ու ամոթից ինձնից հեռի ապրում։ Շատ դաժան բաներ էր։ Փոքրս Facebook-յան էր ուներ մի նամակ էր եկել, թե ոնց հերմիկին սպարմում երեխայիս։ Տեքչույն էր հարցազրույցներից մեկում նշել է նաև, որ նրանց հայրերի հետ լավ հարաբերություն ունի։ Ես մերկի զգացում ունեմ երեխաներիս հանդեպ, երկուսի հանդեպ էլ ունեմ։ Դա իմ մերկի զգացողությունն է, թեպետ դա դիտակցելով ես միշտ փորձել եմ այնպես անել, որ իրենք չունենան այդ զգացողությունը։ Այդ զգացողությունն իրենց հայրերից բաժանվելն է։ Երկուսի հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ, երկուսի հետ շատ լավ ընկերներ ենք։ Առաջինս ուղղակի մանկության ընկեր եմ, միասին ենք մեծացել, ինքը գնաց, ես չգնացի Ամերիկա։ Սա էր հարցը, բաժանվեցինք, շատ-շատ ուրախ եմ, որ տղաներս ընկերներ են իրենց պապաների հետ, ու դա ես եմ այդպես ուզում, որովհետև այդպես պետք է լինի, որովհետև կարծում եմ, էգոիզմն ու հիմարությունն է բոլոր այն մայրերի սխարկեցվածքը, որ արգելում են եւ բաժանվում են, որ երեխաները հոր հետ չշփվեն։ Դա իրենց իրավունքը չի, որովհետև այդ երեխայի հանդեպ հավասարազոր պատասխանատու են եւ հայրը եւ մայրը, որովհետև իրենք երկուսով են ստեղծել այդ արարածին։ Եթե ես խնդիր եմ ունեցել, դա իմ ու իր հոր խնդիրն է, երեխանին չի պիտի իմանա այդ մասին, ասել է Շուշան Պետրոսյանը, հաբելելով, որ որևէ խնդիր չունի իր երեխաների։ Այսօր նշեցինք, որ Շուշան Պետրոսյանի որդին չի ծառայել բանակում, երկչու խոսքով ինքը չի ազատել որդուն բանակից, դա բավական ցավոտ թեմա է ինձ համար։ Առողջական խնդիր ունի երեխաս, երկու անգամ էլ ազատեցին։ Որոշել էինք, որ Մարտակերտում պիտի ծառայի, որովհետև ես այնտեղ մշակույթի տուն էի բացել եւ այնտեղ հայրիկի սամբան արվեստանոցը կա։ Մտածեցինք, որ ակադեմիան ավարտի այնտեղ կծառայի եւ կդասավանդի շաբաթ կիրակի օրերին։ Շատ ոգևոր բացեինք, բայց չստացվեց, հիշեցնենք, որ դեռևս 2018 թվականի Շուշան Պետրոսյանի նախկին ամուսինը Արման Հարությունյանն իր Facebook-յան էջում գրառում էր արել, հայտնելով, որ իրենք 1 տարուց ավել է ինձ բաժանվել են իր գիտությունից եւ իմ հարազատներին զանգող եւ հետաքրքրվող բազմաթիվ մարդկանց։ 1 տարուց ավել եմ բացարձակ կապ ունեմ Շուշան Պետրոսյանի